Արգանքներս հարգելի ժողովուրդ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորից, ովքեր որ շարունակում են ինձ աջակցել։ Ուզում եմ անել հետևյալ հայտարարությունը։ Օրերս Գայանե Մանուկյանի լրատվական կայքում հայտնվել էր տեղեկատվություն, որ իմ փաստաբանական խումբը իրականացնում է, այսպես ասած, ինֆորմացիայի հավաքագրում։ Այս տեղեկատվությունը ամբողջովին ճիշտ է, 100%-անոց է, այնտեղ նշված հեռախոսահամարը վստահելի է եւ նյութը, որը հրապարակվել է ի գիտությամբ։ Ուղղակի Հայաստանում իմ փաստաբանները, այսպես ասած, ուշ տեղեկատվության պատճառով սխալ են ըմբռնել հրապարակված տեղեկատվությունը։ Նորից եմ կրկնում, որ Գայանե Մանուկյանի կայքում տեղադրված ինֆորմացիան, այո, ամբողջովին համապատասխանում է իրականության եւ առհասարակ հետ այսու, եթե որևիցե մի տեղեկատվություն հայտնվում է իմ տելեգրամյան կանալում, Վարդան Ղուկասյան տելեգրամյան կանալում, ապա այն քննարկման ենթակա չէ։ Ուրեմն այն հրապարակվել է իմ իգիտությամբ։ Սա թողնի իգիտություն բոլորին։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ տարբեր տեսակի մեղադրանքներ, հերյուրանքներ, վիրավորանքներ են հնչեցնել Գայանե Մանուկյանի հասցեին կոմենտարյաներով եւ այլն, խնդրում եմ հեռացնել։ Գայանե Մանուկյանը մեր թմի անդամ է, մեծ հավատարիմ է եւ շարունակում է գործել իբրև Հայաստանի Հանրապետության։ Սա մեկ, երկրորդը, ինչ եմ խնդրում ժողովրդից, Հայաստանի Հանրապետության ժողովրդից, սիրելի հայրենակիցներ, մենք տեսնում ենք, որ իմ մեկուսացումը լիակատար դրախտային իրավիճակ է ստեղծել Հայաստանի Հանրապետության կառավարության համար։ Հայաստանի Հանրապետության վարչապետը բացեիբաց հայտարարում է նրա մասին, որ հակառակորդի ցանկացած ագրեսիան պետք է դիմավորել խաղաղությամբ, հաց ու աղով, եւ Հայաստանի զինված ուժերը իրավունք չունեն դիմադրություն ցույց տալու հակառակորդի որևիցե մի ագրեսիվ գործողության։ Առավել եւս հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետության օրակարգից համաձայն է հայոց ցեղասպանության հարցը։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ նայեք ինչ է այս պահին կատարվում մեր հարևան երկրում Թուրքիայում։ Եվ Թուրքիայի իշխանությունները նույն ձևով, ինչպես որ Հայաստանի իշխանությունները, դիմելով ԱՄՆ կառավարությանը ձեռնարկել տվեցին Թուրքիայի ընդդիմադիր առաջնորդներից թիվ համար 1-ին։ Հիմա նույնը իրականացվում է իմ հետ, այսինքն թեմից եղավ իմ հետ, հաջորդ այնտեղ։ Թուրք ժողովուրդը փողոց է դուրս եկել, պահանջելով իր քաղաքական լիդերին ազատ թողնել։ Մենք այսօր ոչ թե փողոց դուրս գալով պետք է պահանջենք Վարդան Ղուկասյանին բաց թողնելը, այլ մենք պետք է պահանջենք Հայաստանի փրկությունը։ Ես խնդրում եմ ձեզ, երեքշաբթի օրը, չգիտեմ ինչ օր անգնում, օրը երեքշաբթի, այս գալող երեքշաբթի օրը, ժամը 12-ին, Երևանի ժամանակով ժամը 12-ին, իմ բոլոր կողմնակիցներին, իմ հետևորդներին, իմ կուսակցության վերնախավին, նախագահին, կուսակցության վարչության կազմին, կուսակցության անդամներին, բոլորին, այդ թվում նաև այն մարդկանց, ովքեր շահագրգռված են Հայաստանի Հանրապետության վաղ օրվանով եւ չեն ուզում դառնալ գաղթական ու փախստական, ինչպես Արցախի ժողովուրդը, այնպես էլ դուք մեկ մարդու նման հավաքվում ենք Հայաստանում, Երևանում, ԱՄՆ դեսպանատան առաջ պահանջում ԱՄՆ կառավարությունից օբյեկտիվ, նորից եմ կրկնում, օբյեկտիվ քննություն Վարդան Ղուկասյանի գործով, որպեսզի ես չգիտեմ ով է այն պաշտոնյան, ով գործարքի է գնացել Հայաստանի հանցագործ իշխանությունների հետ, ցուցաբերի զսպվածություն եւ ճիրանները հետ քաշի ինձանից, պահանջելով ԱՄՆ կառավարությունից օբյեկտիվ գործին հետևողականություն եւ ազատ արձակել Վարդան Ղուկասյանին, որովհետեւ ինձ փակելով դա Հայաստանի վերջը։ Սիրելի ինձ, չեք սիրելի, հայում եմ, չեմ հայում, բայց ես հայրենասեր մարդ եմ։ Ես ուզում եմ, որ դուք չդառնաք Ադրբեջանի, ոչ թե Թուրքիայի, Ադրբեջանի մասնիկ։ Նամանավանդ սա վերաբերվում է այն անձանց, ովքեր ունեն, այսպես ասած, վիլլաներ, գործարաններ, շքեղ առանձնատներ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև սահմանամերձ շրջաններում։ Այդ ինչ որ տեղն է Արցախում, դա տեղի է ունենալու Հայաստանում։
Խնդրում եմ բոլորիս, սիրելի դպրոցականներ, ուսանողներ, երիտասարդներ, ես 6 տարի տվել եմ ձեզ, այսօր Հայաստանի Հանրապետության փրկությունը գտնվում է ձեր ձեռքերում։ Երեքշաբթի օրը, այս գալող երեքշաբթի, մեկ մարդունման, ժամը 12:00-ին, ավտոերթով, ցուցարարների խմբերով, Արցախ երաժշտությամբ, պահանջում ենք ԱՄՆ դեսպանատունը, որպեսզի ազատ արձակի Վարդան Ղուկասյանին եւ իրականացնի օբյեկտիվ քննություն եւ ոչ մի դեպքում չտրվի Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ, գլխավոր հանցագործ այդ կողմից ուղարկված այդ հեքիաթներին, այդ այսպես ասած պաշտոնական դիրքի չարաշահումով Վարդան Ղուկասյանին մեղադրում են մարդկանց թրաֆիքինգի մեջ։ Վարդան Ղուկասյանը 2017 թվականից հեռացել է Հայաստանի Հանրապետությունից։ Ինչ մարդկանց թրաֆիքինգ, ինչ այդ գլխավոր կոչվածը, որը զբաղեցրել է գլխավոր դատախազի պաշտոնը, նա պետք է դատվի օրենքի ամենայն խստությամբ, ինչպես նաև Հայաստանի կառավարությունը։ Եվ այդ անձինք, ովքեր որ այսօր կապնվել են ամերիկյան կառավարությունից Հայաստանի Հանրապետությանը հետ, նրանք պետք է հասկանան, որ նրանք գործում են հարձագործների հետ միասին իդեմս ժողովրդավարության, իդեմ դեմոկրատիայի։ Բոլորից սպասում եմ երեքշաբթի օրը ժամը 12-ին դեսպանատան մոտ։ Վարդան Ղուկասյանը, հայտնի բլոգեր եւ ընդդիմադիր գործիչ, հանդես է եկել կոչով, որն ուղղված է իր համակիրներին, հետևորդներին եւ բոլոր նրանց, ովքեր մտահոգված են Հայաստանի ապագայով։ Նա հայտարարել է, որ իր մեկուսացումը դրախտային վիճակ է ստեղծել Հայաստանի կառավարության համար։ Ըստ նրա այն, որ ինքը չի կարողանում խոսել, իշխանություններին թույլ է տալիս անարգել շարունակել իրենց գործողությունները։ Ղուկասյանը պնդում է, որ Հայաստանի իշխանությունները որդեգրել են պարտվողական քաղաքականություն, որը երկիրը տանում է անկման։ Նա ընդգծել է, որ իշխանություններն ամեն ինչ անում են, որպեսզի ինքը մնա մեկուսացված, զրկելով նրան ժողովրդի հետ կապից։ Նույն մոտեցումը, նրա խոսքով, կիրառել է Թուրքիայի իշխանությունը, ձերբակալելով Թուրքիայի ամենաազդեցիկ ընդդիմադիրներից մեկին։ Այս օրինակով նա ցույց է տվել, որ Հայաստանի իշխանությունները հետևում են նմանատիպ բռնաճնշումների ճանապարհին։ Վարդան Ղուկասյանը կոչ է արել իր բոլոր հետևորդներին եւ համակիրներին միավորվել ընդհանուր պայքարի համար։ Նա առաջարկել է գալիք երեքշաբթի օրը Երևանի ժամանակով ժամը 12:00-ին կազմակերպել բողոքի ցույց։ Այդ ակցիան, նրա առաջարկով, պետք է տեղի ունենա Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան դիմաց։ Նա պահանջել է, որ Միացյալ Նահանգների կառավարությունը օբյեկտիվ քննություն անցկացնի իր գործով, բարձելու ճշմարտությունը։ Ղուկասյանը հայտարարել է, որ սա ոչ միայն իր անձնական պայքարն է, այլև Հայաստանի գոյության պայքար։ Նա կոչ է արել բոլոր նրանց, ովքեր մտածում են Հայաստանի ապագայի մասին, ոտքի կանգնել։ Ըստ նրա, նրանք, ովքեր չեն ցանկանում, որ կրկնվի Արցախի ողբերգությունը, պետք է գործեն հենց հիմա։ Նա համոզմունք է հայտնել, որ այս կոչը կարող է դառնալ վճռորոշ քայլ կանխելու Հայաստանի կործանումը։ Վարդան Ղուկասյանը հավելել է, որ Հայաստանի ապագան կախված է նաև իր ազատությունից։ Նրա խոսքով, եթե ինքը մնա մեկուսացված, ժողովուրդը կկորցնի այն ձայնը, որն արթնացնում է նրանց գիտակցությունը։ Նա ընդգծել է, որ իր ազատությունը խորհրդանիշ է այն պայքարի, որն անհրաժեշտ է Հայաստանը փրկելու համար։ Ղուկասյանը նշել է, որ եթե իրեն արտահանձնեն Հայաստան, նրա կյանքը կհայտնվի անմիջական վտանգի տակ։ Նա զգուշացրել է, որ իր արտահանձնումը կարող է ավարտվել ողբերգությամբ, լինի դա բանտարկություն, թե ֆիզիկական հաշվեհարդար։ Ըստ նրա, Հայաստանի իշխանությունները, համագործակցելով օլիգարխների հետ, վաղուց սպասում են նման հնարավորության։ Նա ավելացրել է, որ եթե իրեն փակեն բանտում կամ պահեն գերության տակ, ինքը այլևս չի կարողանա օգնել Հայաստանին։ Ղուկասյանի խոսքով, իր ձայնի կորուստը կդառնա Հայաստանի ձայնի կորուստ։ Նա վստահ է, որ առանց իր ազդեցության իշխանությունները կշարունակեն իրենց քաղաքականությունը, ժողովրդին թողնելով անպաշտպան։ Վարդանը հայտարարել է, որ չի ցանկանում, որ Հայաստանը դառնա Ադրբեջանի մասնիկ։ Նա զգուշացրել է, որ Հայաստանի ներկայիս ղեկավարությունը իր պարտվողական դիրքորոշմամբ երկիրը տանում է կախվածության եւ կորստի։ Ըստ նրա, եթե ինքը չկարողանա խոսել, Հայաստանը կկորցնի իր ինքնիշխանությունը եւ կդառնա հարևանի կամակատարը։ Ղուկասյանը նշել է, որ Արցախի կորուստը արդեն ցույց է տվել, թե ինչի է ընդունակ այս իշխանությունը։ Նա համոզված է, որ առանց ընդդիմության ուժեղ ձայնի Հայաստանը կկանգնի նույն ճակատագրի առաջ։ Նրա խոսքերում զգացվում էր խոր անհանգստություն,
ոչ միայն իր, այլև իր հայրենիքի ապագայի համար։ Վարդան Ղուկասյանը նկարագրել է իրավիճակը որպես ճակատագրական խաչմերուկ, որտեղ ժողովուրդը պետք է ընտրություն կատարի։ Նա ընդգծել է, որ եթե ինքը մնա գերության մեջ, Հայաստանի ժողովուրդը կկորցնի այն կայծը, որն անհրաժեշտ է դիմադրելու համար։ Նա զգուշացրել է, որ իր արտահանձնումը կամ բանտարկությունը կդառնա ոչ միայն իր անձնական պարտությունը, այլև Հայաստանի անկման սկիզբը։ Ղուկասյանի կոչը լի էր կրքով եւ վճռականությամբ, ցույց տալով, որ նա պատրաստ է պայքարել մինչև վերջ։ Նա վստահեցրել է, որ եթե ազատվի, իր ձայնը կդառնա այն ուժը, որն անհրաժեշտ է Հայաստանը փրկելու համար։ Նրա խոսքերն ավարտվել են կոչով չհանձնվել, չլռել եւ միասին կանգնել հանուն Հայաստանի ապագայի։